Հնարավորինս բարձր քարտման ունեմ։ Qui est absolument naturel aujourd'hui. En 15 ans de carrière, c'est la première fois que je demande à un magistrat de se déporter. Les conditions sociales sont exceptionnelles. Vous ne pouvez pas juger cette affaire. Hier, nous étions libres. Où j'ai fait quelques recherches. Et j'ai eu une impression assez effrayante de la justice post-révolutionnaire. Le sujet qui se joue aujourd'hui, ce n'est pas seulement Robert Kocharian ou les autres. C'est le principe de la liberté, de la présomption d'innocence qui est ici en jeu. Et c'est la raison pour laquelle j'ai fait 3000 km pour venir vous voir. La présomption d'innocence, monsieur. Il y a une confusion permanente entre la détention provisoire et la punition. Et dans le contexte actuel, social, de pression, les gens crient, les gens se battent. Lorsque l'exécutif téléphone à un magistrat et lui dit qu'est-ce que vous allez faire, Monsieur le Président? Qu'est-ce que vous allez faire? Il y a 3 semaines, le Premier ministre disait à ses partisans, fermez la porte des tribunaux. Qu'est-ce que vous allez faire, Monsieur le Président? Après les informations que j'ai eues sur vous, on va lire. Voilà les informations. Le système d'évaluation en ligne, helpcourt.al. Helpcourt.al prévoit l'évaluation des juges par les avocats de la République d'Arménie. La note attribuée au juge est formée par l'ensemble des évaluations de ce dernier par les avocats. Il y a 250 magistrats, 250 juges en Arménie à peu près qui sont notés. Il y a beaucoup d'excellents magistrats qui ont des belles notes, 50, 60, notées par des avocats. Et il y en a d'autres. Monsieur le Président, vous avez la note de -8. -8. -8. Le juge qui bénéficie d'une note si faible de la part de la communauté des avocats n'est pas en mesure d'examiner une affaire d'une telle ampleur. En réalité, cette affaire est l'affaire la plus importante
depuis l'indépendance de la République d'Arménie. Հայաստանի Հանրապետության անկախությունից սկսված, Mille excuses. Mais cette affaire, la plus importante de la République d'Arménie, a été attribuée au juge le moins fiable de la République d'Arménie. շատ ներողություն եմ խնդրում, բայց այս կարևորագույն գործը Հանրապետության անկախությունից ի վեր տրվել է այն դատավորի քննությունը, որը ունի նման ցածր վարկանիշ։ 3. Un juge si mal évalué est confronté à une suspicion sur ses qualités professionnelles et personnelles, ainsi que sur la qualité de son jugement. 3. Ավելի նման բացասական վարկանիշներով դատավորի նկատմամբ ձևավորվում է արարևոտ կասկած, նրա մասնագիտական և անձնային հատկանիշների, ինչպես նաև նրա կայացրած դատական ակտերի որակի կապակցությամբ։ L'un des principes fondamentaux du système en question, le site internet, concerne l'ensemble des éléments subjectifs mais également objectifs. Ce qui veut dire que même la note négative subjective de la majorité des évaluateurs de la communauté des avocats est l'équivalent de la réalité objective. Pour vous répondre. Այս համակարգի գլխավոր սկզբունքներից է այն, որ սուբյեկտիվների հանրագումարը նույնպես հավասար է օբյեկտիվ, այսինքն փաստաբանական հարույթի գնահատանքների գերակշռ մասի սուբյեկտիվ բացասական գնահատականը անգամ հավասարազոր է օբյեկտիվ իրականությանը։ Conformément à l'article 11 de la décision numéro 1 de l'Assemblée générale des juges de la République d'Arménie du 2 février 2016, le juge est tenu d'assurer une formation professionnelle adéquate lors de l'examen et la résolution du cas qui lui est soumis. 2016 թվականի փետրվարի 2-ին Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի թիվ 01-ն որոշման 11-րդ կանոնի համաձայն դատավորը պարտավոր է գործը քննելիս և լուծելիս ապահովել պատշաճ մասնագիտական պատրաստվածություն։ Le 21 juillet 2018, le Conseil supérieur de la magistrature de la République d'Arménie a approuvé le répertoire circulaire des critères d'évaluation des juges et des candidats aux juges. Ce document définit comme point de départ le fait que le juge a pour mission de garantir les droits et les libertés fondamentales, ce qui met en valeur ses qualités personnelles et professionnelles. Le répertoire circulaire stipule également que la réputation professionnelle du juge doit être prise en compte lors de la sélection. 2018 թվականի հուլիսի 21-ին Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհուրդը հաստատել է դատավորների և դատավորի թեկնածուների հավակնորդներին ներկայացվող պահանջների գնահատման չափորոշիչներ ու գծույթ շրջաբերականը։ Այս փաստաթուղթը սահմանում է, որ ելակետն այն է, որ դատավորի առաքելությունն է լինել մարդու իրավունքների և ազատությունների երաշխավորողը, ինչի համար կարևորվում է նրա անձնական հատկանիշները ու մասնագիտական որակները։ Ուղեցույց շրջաբերականը նաև սահմանում է, որ դատավորի ընտրությունը կատարելիս պետք է հաշվի առնի նաև դատավորի մասնագիտական հեղինակությունը։ La note attribuée au juge conduit un observateur impartial à un doute raisonnable sur son aptitude professionnelle et à son impartialité dans l'affaire. Դատավորի վարկանիշ անկողմնակալ դիտորդումով առաջացնում է ողջամիտ կասկած տվյալ գործող նրա մասնագիտական պատրաստվածության և անկողմնակալության վերաբերյալ։ La Cour européenne des droits de l'homme a répété à plusieurs reprises que pour préserver l'impartialité du pouvoir judiciaire, il est essentiel que les tribunaux inspirent confiance à l'accusé et au public. Մարդու իրավունքների եվրոպական դատարանը բազմիցս կրկնել է, որ դատական համակարգի անկողմնակալությունը պահպանելու համար շատ կարևոր է այն վստահությունը, որը դատարանները պետք է ներշնչեն ինչպես մեղադրյալի, այնպես էլ հանրության շրջանում։ Relisez les affaires Mikalev contre Malte, relisez les affaires Arabine contre Slovaquie. Ընթերցեք հետևյալ դատական գործերը Միկալևն ընդդեմ Մալտայի, Հարաբին ընդդեմ Սլովակիայի։ En cas de raison d'inquiétude en termes d'impartialité, tout juge devrait se retirer. Procès. Ցանկացած դատավորի անկողմնակալության մասով կամ մտահոգվելու հիմնավոր պատճառ պետք է քննությունից հեռացվի։ Il existe donc une préoccupation objective dans la présente affaire concernant la qualité des décisions rendues par le juge mentionné ainsi que son impartialité. La procédure devra être confiée à l'un des juges qui ont une note plus élevée. La confiance et l'appréciation des avocats classés au premier rang du classement
fait partie de l'évaluation des avocats. Այսպիսով սույն գործով առկա է օբյեկտիվ մտավախություն նշված դատավորի կողմից կայացրելի դատական ակտերի որակի, ինչպես նաև վերջինիս անկողմնակալության կապակցությամբ։ Գործի բարելավությունը պետք է հանձնարարվի ավելի բարձր վարկանիշ ունեցող, փաստաբանների վստահության ու գնահատանքին արժանացած, նրանց քվեարկությամբ կազմած վարկանիշային աղյուսակի առաջին հորիզոնականներին զբաղեցնող դատավորներից մեկը։ Մի խոսքեր հայերենաս։ Անցյալ շաբաթ մի տարավոր ինքնաբացակ է եկել տվյալատվության դիմումի հիման վրա։ Այսինքն այդ համեստությունը ունեցել է, որպեսզի գոյացնե, հանգստացնե տվյալատվությունը, ինքնաբացակ հայտ է։ Եկեք ամենամեծ համեստությամբ դուք եք այսօր ինքնաբացակ հայտնեցեք, գոնե պաշտպան կողմը նույն ձևով հանգստանա եւ վստահ եղեք, որ պատմությունը այս առումով ձեր ամենությունը հիշե։ Ավարտեցիք պարոն Թորոսյան։ Շնորհակալություն։ Շատ ներողություն, ովքեր են ծիծաղում, ինչ-որ ծիծաղելու բան կա, դատական գործընթաց է ընթանում, ինչու եք ծիծաղում կամ խանգարում։ Ձեր ուշադրությունը բևեռում եմ այս անգամ։ Հաջորդ անգամ դատարանը մի խոսի, դատական նիստի դահլիճում պահպանվում է լռություն։ Եթե խորհրդակցելու, քննարկելու խնդիրներ կա, կդիմեք, ինչպես պաշտպանության կողմը դիմեց, կտրամադրենք, ինչքան պետք է քննարկեք, որպեսզի ձեր իրավունքները լիարժեք իրացնեն։ Առանց նախագահի թույլտվության, այլևս չխոսեք։ Ինչ վերաբերվում է տեղից խոսելուն կամ ծիծաղելուն, բոլորիդ ուշադրությունը բևեռում եմ։ Հաջորդ անգամ դատարանը կկիրառի իր ձեռքի տակ եղած գործիքակազմը եւ նույն նիստում կհնչի համապատասխան որոշում նախազգուշացնելու վերաբերյալ։ Աշխատեք այդպես չլինի, փոխադարձ հարգանքի մթնոլորտում բերեք փորձենք մեր աշխատանքները կազմակերպել։ Պարոն Թորոսյանը լուրջ հարց է քննարկում, մինչդեռ դուք ծիծաղում եք, ինչպես կարելի է։ Պարոն Թորոսյան, կներեք ձեզ ընդհատելուց համար, խնդրում եմ գրավոր տեքստը ներկայացնեք, շնորհակալություն, կարող եք նստել։